Ես երեք հայտ արել էի, որ 24 ժամ եմ տալիս այս կապիտուլանտին, որպեսզի իր կողմից տարածված կեղտոտ ստերը ինչ որ կերպ ապացուցելու համար որևէ փաստ ներկայացնի, որևէ փաստ։ Եվ 24 ժամ անցել է, ինչպես տեսնում եք, որևէ փաստ չկա։ Ես հենց դա էի ուզում, իմ նպատակը դա էր, որպեսզի բոլորը համոզվեն, որ տարիների ընթացքում հերիուրանքներով զբաղվող մարդիկ ուղղակի ստախոս էին, ուղղակի վարկաբեկում էին, չունենալով ձեռի տակ որևէ փաստաթուղթ։ Եվ այս հարցը սրելու համար սպառնացել եմ իմ կյանքում առաջին անգամ, որ ես փաստեր կհրապարակեմ նրա ընտանիքի մասին, եւ այդ փաստերը այնպիսին կլինի, որ մեր ժողովուրդը կթքի նրա վրա։ Ինձ մոտիկից ճանաչողները տարակուսում էին, եւ նրանք ասում էին, որ Սերժ Սարգսյանը երբեք չի մտնի ընտանիք, իրենք բացառում էին որևէ փաստ, եւ իրենք ճիշտ էին։ Այո, ես շատ երկար ժամանակ տիրապետել եմ բազմազան ինֆորմացիայի, բայց նաև վկաները դուք եք, երբեք որևէ մեկի ընտանիքի մասին ոչինչ չեմ ասել, որովհետև ես շատ լավ գիտեմ, ինչ է նշանակում ընտանիք եւ ինչ է նշանակում ընդհանրապես կեղտոտ սպիտակեղեն հանել ու ցուցադրել մարդկանց։ Բայց սա չի նշանակում, որ ես իմ խոստումը չեմ կատարի։ Ես հիմա ձեզ կներկայացնեմ մի ձայնագրություն, որ վերջերս բարի մարդիկ են ինձ փոխանցել, եւ լսելով այդ ձայնագրությունը դուք ամբողջովին կարծիք կկազմեք այս կապիտուլանտի, այս տգետ մարդու կերպարի մասին։ Երբ որ ես 2018 թվականի մարտի մայիսի 12-ին գնում եմ բան Սոչի, եւ այդ խանութները նրանք ասի կարծիքի ճանաչում տեղի ունենում, այդտեղ է Սոչի սերանի բանկը տեղա, որտեղ նիստերից առաջ եք հետո հավաքվում են Սոչի խանութի, եւ այդտեղ գալիս են Պուտինը, Նազարբայևը, Երևանը եւ Լուկաշենկոն։ Եվ ինձ ասում են, հետ դեպա դու հիմա այդպեսի մեծ ստորտական ստավություն ունես, եվ այլ, եվ այլ, եվ այլ, եվ պատմական շանս ասար կեզ համար, որպեսի տարվանի հարցը լուծես։ Ասում եմ, ոքե, բաս համար պատմական շանս ասար, իմ ասեք, ոնք ինչ անշանակում լուծել։ Միրեք նորից պատմում են ինձ են ինչոր գրվածան լավովի անումիս, ոլանի զորքերը կաշի, բան եւալում են կանգնեն, ճանց չի տզա, եւալում, ես ասում եմ են ինչ-որ պասցի իմանք, որ կապած պարկանի չրկեր իմանք, այն որ շատ են որ դա ընդհանրապես թեմա չի, որ կարելի է քննարկել եւ այլն ասում։ Նույնիսկ այդ միջա ես կիտ ես պատկերացի համաձայն չեմ, հիմա դուք ձեզ դժվար եք ասում։ Ուտեր բանը Պուտինն ասում, իրա Պուտինն է կարող բանը Նազարբայևն է Լուկաշենկոն է ասում են, որ Ալիևը հասկանում է, որ Ղարաբաղը այնպես երբեք Ադրբեջանի կազմում չի։ Ասում են, որ եկա բանը ասում են, եթե դեր քթի վրա եւ դա կլինի թեմա, որ արդեն դրի հետ արդի, որ դեռ որ ես էս դեռ թեմից դա դեռ ժողովրդին ասում ժողովուրդ ժողովրդից է առաջարկում։ Սա մեզ հետ արդյունքին արդեն չէ։ Չէ, բայց ասում եմ, մեր երկրորդ միջոցն ասում, ասում եմ, հարատը։ Պարզապես ինքնաստան, եթե ես սա իմ ողորմ եմ ձեզ սա ցույց տամ, ես կդառնամ ազգի դավաճ։ Ես եմ քննիածացի այդ փաստորը հնարավորացած է 1000 տարին գերի չեք ուզում ինք ազգի դավաճան դառնա։ Ուզում եք ես դառնամ ազգի դավաճան, ասի չի դա չի։ Ու ես ամեն ինչ արդյունքում ա։ Ես բազմաթիվ բանով ասել եմ։ Ես հասկացա, որ իրանք ինձ ուզում են դնել այն նույն բաները վրա, որի վերջում խոսալով, առաջ տալով, խմելով, որի վերջում
Ապրիլյան պատերազմ, որի վերջում ապրիլյան պատերազմ, ինձ համար պարզ էր, ինձ այդտեղ իմ խնդիրը ստեղծել, որ ինչ ձևով է ուզում ապրելի, պետք է այս համերը վերից թռնել, թռնելու ճիշտ է խնդիրը, հաստատ դեր առաջ ունի, դա կլինի կտրի կարգավորության մի քիչ բժշկի դերերով, դա կլինի մի քիչ նիադեկտ թվալով, դա կլինի մի քիչ բանելու, բայց այդ կամերից պետք է դուրս բացնեն. Ու այդ ժամանակ իրավիճակը շատ ռիսկային է, շատ չափազանց ռիսկային է. Ասում եմ, ամեն ինչ անելու եմ, որ նախկին ես բանակցած փաստաթղթերը զրոյանան, ես ինձ գժի տեղ եմ դնելու, հասկանում եք, այսինքն եզրակացությունը հետևյալն է, որ այս մարդը գիժ չի, այս մարդը ուղղակի իրան գժի տեղ է դնում, գժություններ է անում, սա ուղղակի իրոք անթույլատրելի է, անթույլատրելի